Հոգություն չէ, այլ յուրաքանչյուրի սպարտականությունը, Մայր Թերեզայի խոսքերը միավորել են բարեգործներին ու կամավորներին, որպեսզի Կարապետյանների ընտանիքը վերջապես ունենա մշտական տանիք։ Թուֆենկյան եւ Հայձմեր Պապ հիմնադրամների աջակցությամբ Կարապետյանները նախ հողակտոր են ձեռք բերել Գեղարդում, այնուհետև վիվասել են տեսի ու Թուֆենկյանների օգնությամբ այն դարձել է կիսակառույց, որն ավարտելու աջակցությունն արդեն ստանձնել է ֆուլեր տնաշինականը։ Տուն ավարտին հասնելու համար կենտրոնն 100% գումար է տրամադրել մինչև 20 տարի մարման ժամկետով։ Շուրջ 19 տարի Կարապետյանները 4 երեխաների հետ տեղից տեղ են տեղափոխվել, մինչև որ ձեռք են բերել այս տունը։ Կարապետյաններին այսօր աջակցության ցանկություն էին հայտնել նաև հայ բարեգործական ընդհանուր միության երիտասարդ կամավորները։ Ես գոհ եմ։ Մեծ սիրով կվերադառնեմ։ Ինչքան շուտ վերադառնայ, այնքան լավ կլիներ, որովհետև իմ նման մարդկանց էլ են փոխանցում այդ գումարը, իրանք էլ են ուզում տուն ունենալ, երեխաները գրիշ ունենան։ Ցավոք շատ-շատ կան նման ընտանիքներ, մենք մոտ 200 համայնքներից ունենք ցուցակներ նման ընտանիքների, որոնցից շատ քչերն են կարողացել տեղ առնդառնալ եւ օգնության ձեռք մեկնել։ Հազարի հասնող եւ անցնող ընտանիքներ կան այսօր մեր ցուցակներում։